Որոտել եմ Երևանաս, ծնվածվայրս Մարգարյանաս, մեր քաղաքից մենք հեռացանք, ցավոք պանդուրդ մենք դարձանք, Երևանաս իմ ուրիշնան, ոչ մի քաղաք չի հասնին, Երևանցին ուրիշ մարդա, հետիրքրում են ապին, Արեշ զեկում, չերեմ ուշկար, շենգավիտում օպերան, ժախ Կոմիտաս ու երրորդ մաս, Նորքի զանգածին եմ ասկոն, ուչարվար, ու կանակեր, կայարան ու սիլաչին, հետաք սկարեր սարի տաղցին, մի խոսքով Երևանցին. Երեք տեկուս տեկիշեր, Երևանը շեմ որանա, ինձ է տեկիմ լավ ուշեր, ամեն շրջանի լավնումին, ապարանդ է մարդունին, Կարաբաղցին մեծ իրտունին, ու մեծին տասիտունին, Արեշ զեկում, չերեմ ուշկար, շենգավիտում օպերան, ճակ Կոմիտաս ու երորդ մաս, որդի զանգածին եմ ասկոն, ու չարվարդ, ու կանակեր, կայարամ ու սիլաչին, հետաք սկարեր սարի տաղցին, մի խոսքով Երևանցին. Ընկերներս ինչ են անում, տեսնեն սիրվել են միշում, հոգենացեղ կամ եմ էլի, մի քիչ են դու դիմացի, չէ որ դինդես սավատան եմ, իմ ընկեր են Երևանցի, կարգով բարի Սարմեն Արթուր, Գևորգ Պետրով ու Համիկ, լյութով Սերոշ Սորս ու Հետիկ, ընկերն են կախվերդի, Արեշ Զեյթուն, չերեմ ուշկա, չենգավիտու օպերան, Չարս Կոմիտաս ու երորդ մաս, Նորքի զանգածին եմ ասկոն, ու չարվավ ու կանակեր, կայարան ու սիլաչին, մետաք սխրեր սարի տաղցին, մի խոսքով Երևանցին. Մի խոսքով իսկական Երևանցի Սամվել Գրիգորյան, ձեր բուրը ծափարությունները Սամվելին, շնորհակալություն հարգելիս, ես հույսով եմ, որ մյուս տաշիր 2010-ը մենք նորից կլինենք մի բենում։ Ես նրանում ուղակի համոզված եմ։ Ես բոլոր կատարողներին մեր հրաշալի հաղորդավարները իսկապես շատ լավ ներկայացրեցին և ակնկալեցին ձեր ծափարությունը նրանց։ Սակայն մեր հաղորդավարներին ծափարությունը մի փոքր թույլ է։ Մարկ Սաղաթելյան։